Պարոն Ավագյան, ում է ուղղված ձեր հարցը։ Պարոն Միրզոյանին։ Չեմ կարող առիթը բաց թողնել եւ շատերիս հետաքրքրող հարցը, որ առեղծվածային ինչ որ բան է ստացել։ 2019 թվի փաստաթղթի արձագանքը այնուամենայնիվ ինչպիսին է եղել Հայաստանի իշխանությունների կողմից։ Պատասխանել եք, չեք պատասխանել, մերժել եք, չգիտեմ, կարող եք լուսաբանել մեզ։ Խնդրեմ, պարոն Միրզոյան, մեկ րոպե։ Սիրով։ Ուրեմն 2019 թվականին մեկ անգամ եւս ուզեմ ասել, ըստ էության նոր առաջարկ, նոր գաղափար չի եղել։ Հայաստանին ներկայացվել է 2016-17 թվականների առաջարկի տրամաբանությամբ կամ մի փոքր մոդիֆիկացիայով, մի տարբերակ, նույնիսկ տարբերակ չեմ կարողանում, ինքնուրույն տարբերակ չեմ կարողանում անվանել, որից հաջորդել է բազմաթիվ հանդիպումներ, հանդիպումների մի սերիա տարբեր քաղաքներում, օրինակ վերջինը 2020 թվականի հունվարին, եթե հիշողությունս չի դավաճանում, տեղի ունեցել այդ հանդիպումը, որից հետո արդեն կովիդ եւ շարժի ուրեմն սահմանափակում աշխարհով մեկ, այսինքն այդ փաստաթղթին ի շարունակություն տեղի են ունեցել քննարկումներ, եղել են համանախագահների հայտարարություններ, եղել են արտգործնախարարների եւ համանախագահների համատեղ հայտարարություններ, այսինքն պրոցես, ինչպես եւ դրանից առաջ մի շարք այլ փաստաթղթերի դեպքում։ Շնորհակալություն, արձագանքման կարիք տեսնում եք։ 3 րոպե, սա ընդհանուր քննարկման համար է, այլ մասնակիցներ եւս կարող են մասնակցել։ Եթե ով ցանկանա, խնդրեմ ձեռքով, հիմա պարոն Ավագյանը, հետո հերթով։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան։ Ես նախորդ փորձից հիշում եմ, որ որևէ փաստաթուղթ, որ ստանում ենք, մենք պիտի գրավոր պատասխան տայինք։ Դա ուղղակի դիվանագիտական նորմ է։ Հիմա այս ձեր ասածից հասկանում եմ, որ դուք որևէ գրավոր պատասխան չեք ուղարկել։ Ես նորից եմ կրկնում, հարգելի գործընկեր, այդ փաստաթղթի ներկայացումից հետո տեղի են ունեցել քննարկումներ, շարունակվել են, տեղի են ունեցել հանդիպումներ եւ այդ գաղափարների քննարկում, ոչ գրավոր, այլ առերես։ Ես այլ բան եմ ասում։ Քննարկումներ միշտ լինում են անդադար, պարբերաբար, բայց երբ որ որևէ փաստաթուղթ է գրավոր ներկայացվում, դա ենթադրում է գրավոր պատասխան։ Հիմա դուք չեք պատասխանել, թե գաղտնի եք ուզում պահել մեզ։ Գիտեք, ես կարծում եմ ձեր պատկերացումները դիվանագիտական պրակտիկայի մասին մի փոքր ներողություն, բայց թերի են։ Միջանկյալ տարբերակների դեպքում անընդհատ չի, որ ասում են այ խմբագրություն 1.11-ին, ես ասում եմ իմ դրական կարծիքը կամ մենք մերժում ենք 1.11 խմբագրությունը, որից հետո գալիս է, չգիտեմ, 1.12 խմբագրությունը եւ այլն։ Կրկնում եմ, դա բանա, պրոցես է, գործընթաց։ Այդպես չի, որ ես տվեցի ձեզ եւ դուք համաձայն եք կամ չէ։ Պարոն Դրմեյան, խնդրում եմ։ Սուրեն Սուրենյանց։ Պարոն Ավագյանը ճիշտ է։ Ոչ մի հնացած մոտեցման հարց էլ չկա, երբ որ հնչում է կամ սեղանին դրվում է առաջարկ, լինում է պատասխան։ Իրականում Նիկոլ Փաշինյանը պատասխանել է, բայց պատասխանել է շատ անուղղակի։ Այսինքն նա ասել է, որ հələ թող պարզաբանեն մեզնից ինչ են ուզում եւ այլն, մեկ էլ վազել է Ստեփանակերտ, գոռացել է Հայաստանը, Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Դա է եղել Նիկոլ Փաշինյանի պատասխանը։ Դրա համար ես ասացի, որ Փաշինյանը լեգիտիմացրել է պատերազմ սկսելու Ալիևի օրակարգը։ Եվ հենց այդ ձեր հարցի մեջ է թաքնված գլխավոր հանցագործությունը Փաշինյանի։ Խնդրեմ պատասխան։ Հարգելի գործընկերներ, եթե ուզում եք տենց միանգամից ըստ էության խոսանք, սիրով, խոսենք ըստ էության։ Ուրեմն 2019-ի այդ կիսա առաջարկից առաջ, հեղափոխությունից առաջ Հայաստանի Հանրապետության ղեկավար Սերժ Սարգսյանը ներկայացել է Հայաստանի Հանրապետության խորհրդարան եւ հրապարակավ հայտարարել է, որ բանակցությունները հայտնված են փակուղում եւ բանակցային ճանապարհով խնդրի լուծման ճանապարհները սպառված են։ Սրանից ավելի ինչ եք ուզում քննարկել։ Սրանից հետո Եթե տեղից մի անգամ խոսաք, մի անգամից ձայնը կտրեմ, հետո չասեք, թե ինչու եք ձեր ձայնը կտրում։ Տեսել ենք, որ դուք ուզում եք խոսել։ Խնդրեմ։ Խնդրեմ։ Եթե դուք գիտեիք, որ Սերժ Սարգսյանը ձեզանից առաջ ներկայացել է խորհրդարան եւ հայտարարել է, որ բանակցային լծակները սպառված են, համապատասխանաբար դուք պիտի սպասեիք պատերազմի, եթե բանակցային լծակներ չկար։ Շատ հստակ է, շատ հստակ է իմ հարցը, ինչու չեք պատրաստվել պատերազմի, եւ ձեր առաջնորդը մեր բազմաթիվ կոչերին պատրաստվել պատերազմի, հրապարակային պատասխանեց. մենք պատրաստվում ենք ոչ թե պատերազմի, այլ խաղաղության։ Այս հայտարարության համար մի քանի հազար ջահել տղա իր կյանքը տվեց։ Ես առաջարկում եմ, քանի որ բոլոր հարցերը Չէ, իմ հարցը իրան ուղղված չի, ներողություն։ 3 րոպե շրջանում ես հարցը։ Ես թողեք ավարտեմ, կարանք տեղից չխոսանք։ Ես առաջարկում եմ եւս 2-3 հարց միանգամից այս թեմա ուղղել, որպեսզի Միրզոյանը միանգամից Պարոն Մեհրաբյանն է սպասում եւ պարոն Դուրմյանը։ Իրավիճակ չլինի, որ ես արձագանքելու հնարավորություն չունեմ։ Չէ, կունենաք, կունենաք։ Պարոն Վարդևանյան, խնդրեմ։ Պարոն Մեհրաբյանն է, պարոն Դուրմյանը։ Պարոն Դուրմյան, լսել ենք ձեզ, հանգիստ։ Պարոն Մեհրաբյանը խոսի եւ դուք խոսեք։ Այնուհետև ինձ օրակարգային հարց ունեմ։ Օրակարգային հարց։ Արտահերթ է դա, թույլ տվեք ասեմ։ Ասեք, ասեք։ Շնորհակալ եմ։ Ես այսօր այստեղ հրավիրվել եմ, որպեսզի քննարկվի խաղաղություն, անվտանգություն։ Բայց հիմա ինչ ենք Ես ավարտեմ։ Ես չեմ ցանկանում լսել նախկին իշխանության եւ ներկա իշխանության։ Կարող չլսեք, դա ձեր իրավունքն է, պարոն Հարգելի պարոն Ղազարյան, դուք ինձ հրավիրել եք։ Հերթով։ Դուք ինձ հրավիրել Ես ուրիշ ուժերի տեղ է, ես չեմ կարող երաշխավորեմ ձեզ ով ինչ է Օրակարգը պահեք, դուք ունեք պոզիտիվ պարտավորություն, պահեք օրակարգը, ես չեմ Մի խանգարեք, վերջ։ Խնդրեմ, պարոն Մեհրաբյան։ Հունիսի 7-ին մարդիկ պետք է քվեարկեն այս կամ այն ուժի օգտին, մտածելով մի բանի շուրջ, թե մենք ինչ ենք անելու առաջիկա 5 տարում, այլ ոչ թե ինչ ա եղել 19 թվին, թե մեր թվարկությունից առաջ չգիտեմ որ թվին։ Եկեք կենտրոնանանք մեր անելիքի վրա եւ մեր ընտրողներին չդնենք թյուրիմացության մեջ։ Բավական է։ Պարոն Փաշոյան։ Մի րոպե, մի րոպե, պարոն Դրմյանը սպասում է, իր հերթն է հələ։ Ուրեմն ես հարց չեմ ուղղում, որովհետև այս ժամանակահատվածը դիսկուսիայի համար է։ Տեսեք, միտք հնչեց, ասում է, այս պայմանագիրը, այս խաղաղության կոչված պայմանագիրը նաև տարածքային ամբողջականության անձեռնմխելիության երաշխավորող փաստաթուղթ է։ Ուրեմն սա նախաստորագրվել է մի ժամանակահատվածում, օգոստոսի 8-ին 2025 թվականին, երբ դրանից բառացիորեն մեկ շաբաթ առաջ Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում մոտ 3000 քառակուսի մետրանոց դիրք են ավելացրել։ Ընդ որում երկու արբանյակային լուսանկարներով դա ցուցադրվեց։ Պաշտպանության նախարարությունը թեև փորձեց հերքել, բայց ոչ մի լուսանկար այդպես էլ ցույց չի տրվել։ Այս փաստաթուղթը անձեռնմխելիություն չի երաշխավորում։ Արդեն խախտված անձեռնմխելիության պայմաններում նախաստորագրված։ Մի վայրկյան, էլի, մենք դեռ շատ հարցեր ունենք եւ ամբողջ քննարկումը առջևում է, սիրելի մասնակիցներ, պարտադիր չի, որ հենց այս պահին խոսեք, որովհետեւ բոլորիդ չեն կարող հատկացնել ժամանակ։ Հիմա պարոն Միրզոյան, ձեր արձագանքի համար 3 րոպե ավելացրեք։ Շատ եմ շատ համառոտ ուղղակի արձագանքել, երբ դու գալիս ես իշխան, ես ձեր հետ չեմ հիմա խոսում, երբ որ դու գալիս ես իշխանության եւ նախորդ իշխանությունը հայտարարում է, որ բանակցությունները հայտնվել են փակուղում եւ ըստ էության սպառված են բանակցային ճանապարհով հարցը լուծել, քեզ մնում է ի թիվս այլ գործողությունների եւ չգիտեմ պլան B, պլան C, պլան D-ի, փորձել այդ բանակցությունները նորից սկսել ու այլ ճանապարհով այլ բան, այդ թվում եւ նաեւ գուցե նրանց կողմից հենց այդ նպատակով ուղարկված կիսանոր տարբերակով, կիսանոր առաջարկի շուրջ, ինչը եւ մեր կողմից արվել է, հետեւաբար մեղադրանք ավելի քան անհիմն է։ Բայց քանի որ գործընկերը պարոն Դրմեյանը արձագանք արեց, ես ավարտեմ, հետո ես ձեզ չեմ ընդհատել։ Նայեք, հարգելի գործընկերներ, ես մինչ այս պահը ոչ մեկից չեմ ընդհատել եւ կաշխատեմ այդպես էլ չանեմ, բայց խնդրում եւ պահանջում եմ նույն հարգալից վերաբերմունքը իմ նկատմամբ դրսեւորել։ Նաեւ ուզում եմ անդրադառնալ պարոն Դրմեյանի ասածին, ով հենց իր խոսքը սկսեց առաջին շրջանը ներկայացում սկսեց նրանից, որ ասաց, որ այս համաձայնագիրը շատ վատ փաստաթուղթ է եւ մենք դրանով, չգիտեմ, ինչ որ զիջումներ ենք անում, ձևակերպում, լավ չեմ հիշում։ Այդ դեպքում իմ մոտ անկեղծ հարց է առաջանում։ Ինչու 2025 թվականի օգոստոսի 8-ի այս համաձայնագրի նախաստորագրումից եւ հանրայնացումից հետո պարոն Դրմեյանը շարունակել է աշխատել Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմում շատ կարևոր մի օղակում եւ իրավական կոնսուլտացիաներ իրականացնել այս նույն բաների ժամանակ։ Ինձ շատ հետաքրքիր է, արդյոք պարոն Դրմեյան չեք ընդհանրապես։ Ցավում եմ ձեր։ Պարոն Դրմեյան, դուք իրոք ուզում եք ձեր ձայնը կտրենք։ Չէ, որովհետեւ տեղեկացված չի անձնավորությունը։ Տեսեք, վերջից զգուշացում է։ Հիմա լսեք։ Պարոն Միրզոյան, ավարտեցիք։ Չէ, ես խնդրեմ։ Չթողեց։ Հիմա հարց է առաջանում, օրինակ պարոն Դրմեյանի հիասթափություն այս համաձայնագրի նկատմամբ առաջացել է այն բանից հետո, երբ ինքը ազատվել է աշխատանքից, թե մինչև այդ էլ կար, բայց տենց տրտմությունը սրտում մի կերպ աշխատում էր, էլի, ընթացքում լավ կլինի պարզաբանվի այս հարցը։ Ես ուրեմն իրականացրել եմ օրենքով ինձ տրված բոլոր լիազորությունները, այս իշխանությունը օգտվել է դրանից, այն ձեռքբերումներից, որոնք ես եմ ունեցել, ես եմ ապահովել։ Ցավում եմ, որ դուք տեղյակ չեք Եվրոպայի խորհրդի զարգացումների մասին, թե ինչպես Ադրբեջանը ստանձնեց պարտականություն ստորագրելու մեմորանդում ու այդպես էլ ձախողեց 46 անդամ պետությունների առջև, ու հիմա եկել եք այստեղ ներկայացնում եք այս փաստաթուղթը, որ դուք պատրաստ եք ստորագրել, իսկ հարցրել եք Ադրբեջանը պատրաստ է, իսկ հարցրել եք Ադրբեջանը ստորագրելուց հետո կատարել է Ժամանակ տանք, որ պարոն Միրզոյանը Ես դրա համար եմ ցավում ձեր համար, որ ուղղակի տեղեկացվածություն չեք ունեցել Հայաստանի արտաքին քաղաքականության մասին։ Տիկնայք եւ պարոնայք։ Ես 100% թողեք ասեմ էլի։ Մի հարցի շուրջ չենք կարող հավերժ խոսել։